Prime Minister Nikol Pashinyan in Yerevan, welcome to Hard Talk. Thank you. Hi. Ծանր հարցազրույցի դառը հետևանքները BBC Hard Talk հաղորդմանը վարչապետ Փաշինյանի հարցազրույցից հետո փորձագետները ահ են քաշում։ Աշխարհն ականատես եղավ, թե Արցախի հարցում որքան բոբիկ է Փաշինյանի իշխանությունը։ Հայաստանի այսօրվա իշխանության դիրքորոշումը էկլեկտիկ է, հակասական է եւ անհասկանալի իրենց իսկ համար։ Իրենք չունեն հստակ պատկերացում, թե ինչպես են լուծելու Ղարաբաղի խնդիրը։ Մինչդեռ Ղարաբաղի խնդիրը բոլորիս կողմից արդեն հաստատ ընդունված է, որ այդ խնդիրը լուծվելու է ինքնորոշման սկզբունքի հիման վրա։ Ինքնորոշման իրավունքն իրացնելու ճանապարհը բռնած Արցախի ժողովուրդը հաղթանակով է աշխարհին ապացուցել իր պահանջի արդարացի լինելը։ Մինչդեռ հարցազրույցի ժամանակ դեպի անցյալ ճամփորդության ընթացքում Նիկոլ Փաշինյանն այդպես էլ չհիշատակեց ինքնորոշման մասին։ Աշխարհում շատ քիչ ժողովուրդներ կան, որից ինքնորոշումը գոնե տեսականորեն ընդունվում է, որտեղ տեսեք Աբխազիան միջազգային համայնությունը մերժում է ինքնորոշումը, Հարավային Օսիայինը մերժում է, մեծ Դրեստինը մերժում է, Ղրիմի հետ կապված տեսնում եք, թե ինչ է կատարվում, աշխարհում ասեմ, թե Բարսելոնայի հետ, այդ Կատալոնիայի բանը տեսնում եք, թե ինչ վիճակ կա։ Այսօր աշխարհում պրակտիկորեն կայացել շատ քիչ հարցեր կան, որ ընդունվում են, մեկը Կոսովոն է, մյուսը Ղարաբաղը։ Այս մենք ունենք մեծ հաջողություն, մեր դիվանագիտական կորպուսը մինչև 2007 թվականը լուրջ հաջողություն է արձանագրել։ Հակամարտության կարգավորման այս փուլում մեր դիվանագիտությունը պարտվում է, որովհետև ըստ քաղաքագետի Փաշինյանի իշխանությունն ինքն էլ չի պատկերացնում, թե որն է Արցախի հարցի վերաբերյալ իր դիրքորոշումը։ Քանի որ իշխանությունը չունի կոնկրետ եւ հստակ պատկերացումներ պատմության հանդեպ, այս խնդրի լուծման հանդեպ, ինքը էկլեկտիկ եւ հակասական գնահատականներ է տալիս։ Երբ որ ինքը փորձում է պաշտպանել Խոջալույի հարցը, միանգամից հիշում է Սումգայիթը կամ չգիտեմ այլ խնդիր։ Մինչդեռ պետությունը իր օրակարգում պետք է հստակ ունենա այնպիսի հարցեր, որի պատասխանը ի սկզբանե արդեն հասկանալի լինի միջազգային համայնության համար։ Չկողնորոշված քաղաքականության վերջը բանակցությունների տապալումն է։ Երվանդ Բոզոյանը կարծում է, որ վաղ թե ուշ Արցախյան կարգավորման հարցով զբաղվող միջնորդները կարող են ուղիղ մեղադրել Հայաստանին բանակցությունները տապալելու համար։ Հիմա արդեն ակնարկում են, որ Հայաստանը իր դիրքորոշումներով խափանում է բանակցային պրոցեսը, վաղը մյուս օրը այդ խնդիրները արդեն ավելի կոշտ կարող են հնչեն, եւ Ստեփանյանն արդեն նշել, որ եթե Հայաստանը խափանում է բանակցային պրոցեսը, ապա թող Հայաստանն ու Ադրբեջանը իրենք գնան որոշեն, թե ինչ հարթակներով են ուզում բանակցեն, եւ Ստեփանյան մենք շատ ծանր վիճակի մեջ կարող ենք հայտնվել, որովհետեւ եթե բանակցությունները կանգ են առնում, ապա սկսվում է պատերազմը։ Վարդագույն ակնոցը հանելու ժամանակն է։ Ղարաբաղի հարցի ցանկացած լուծում պետք է ընդունելի լինի Հայաստանի ժողովրդի համար, Ղարաբաղի ժողովրդի համար եւ Ադրբեջանի ժողովրդի համար։ Արցախի, Հայաստանի ու Ադրբեջանի ժողովուրդների շահի տեսանկյունից խոսելու փոխարեն հայկական ու հայամետ հստակ դիրքորոշում հայտնելու անհրաժեշտություն կա, նկատում է քաղաքագետը։ Հակառակ դեպքում Արցախյան գոյամարտի հաղթանակը հարվածի տակ է դրվում։ Թերեզա Կադայեվչյան, Աշոտ Մնոյան, Հայլուր։